Բարի երեկո, ես Արմեն Սարգսյանն եմ եւ բոլորից սիրով հրավիրում եմ դիտելու երեկոյան շանթում Գրիգի հետ։ Ինչ ես անում Արմեն, ես մասը հյուրերն են անում, ինչ ես եկել։ Գրիգոակի հյուրերը ուշանում են, որոշեցի ես անեմ, մի ձև պետքա տակից դուրս գա։ Արմեն, ելի քեզ խցկում ես ամենտեղ, չէ։ Գրիգ, գլի մի հատ շանս տաս։ Չէ, Արմեն։ Գրիգ, մի հատ շանս։ Չէ։ Մեկ շանս։ Մի հատ հնարավորություն։ Մի անգամ։ Լավ։ Օքեյ։ Գրիգի հետ։ Այս երեկոյի ընթացքում ամենասիրուն սանրվածքով հումորիստը ձեզ կներկայացնի շաբաթվա ամենահետաքրքիր լուրերը իր սրամիտ կատակներով։ Կլինի նաև ֆանտաստիկ ստենդափ իմ ամենամոտ ընկեր Գրիգի կողմից։ Իմ Գրիգ աղբորգինը Սոնա Եսայանը իր ամենաթույն, ամենասիրուն, ամենաբոմբ աղջիկների հետ պատրաստել է նոր տարվա հանդես։ Այսօր կլինի նաև Քաջիկ Սաթիկի շատ սպասված և սիրված երկրորդ մասը։ Այսօրվա հյուրերն են ռեպերներ Սիրիուսը, Դավո 92-ը, Չոն և 47-ը, յո-յո-յո-յո-ռա։ Դե ինչ, վայելեք այս պահը, որովհետև Գրիգը ամբողջ ամառ, ամբողջ թիմով, ամբողջ ուժը ներդրել է նրա մեջ, որ դուք չզգաք, որ այս տարի այդքան էլ ուրախ ամառ չէր։ Մենք նվիրում ենք ձեզ 2020 թվականի վերջին ամառային երեկոյան շանթում Գրիգի հետ։ Հեն, ո՞նց էր Գրիգ ջան։ Շատ վատ։ Կուզես մի հատ փորձեմ, փորձանք չի։ Արմեն ջան, կարող է փորձը փորձանք չի, իսկ այ դու հաստատ փորձանք ես գնալուց։ Գնա Արմեն, գնա, մարդիկ սպասում են, սկսենք, իա։ Մենք սկսում ենք, գնանք։ Եկեք ծափար ենք, ես ինչ օրիգինալ սա շոկին։ Սոն ջան, մենք գիտեինք, որ դու ինձանից առաջ ես, բայց այսքան 4 ամիս։ Սոն ջան, ինչա դեկտեմբերի 31-ին աղջիկներով վարթավառ եք նշել։
Չէ, Գրիգոր, ուղղակի աշխարհում 2020 թվականին լիքը վատ բան պատահեց։ Դրա համար ես որոշեցի հրաժեշտ տամ այս տարվան ու նոր տարի դիմավորենք։ Ես շոուին նայելով ես ավելի շատ ոնց որ ես եմ հրաժեշտ տալիս իմ փողերին, ոչ թե 2020 թվականին։ Իսկ ես նոր տարվա կապակցությամբ կարո՞ղ բլինչիկ պատրաստած լինես, հա՞։ Իսկ ստալիշնի։ Նա։ Okay, քանի որ նոր տարի է ու ամանորին միշտ հրաշքներ են տեղի ունենում, մարդիկ իրար նվեր են տալիս, մտածեցի կարող ա դու էլ ինձ մի հատ նվեր անես։ Ինչ նվեր։ Գիտես ինչ նվեր, ասես մի փոքր եթերա ժամանակ, փոքր, որ արթացվել են գրած անունն, որտեղ գրած է, այդի։ Թե չեմ ես ճանաչող մարդիկ, ովքեր նայում են, մտածում են դու ես Գրիգը։ Ամեն դեպքում Սոնջան, ամեն ինչ հրաշալի էր, նոր պար, նոր ակուստ, նոր սանրվածքներ, Անի Ավդալյանը սիրունացրե վանալի, անգամ տարին էր նոր, մի հատ բարձրացապարենք Սոնային, Սոնա Եսայան ձեր ստուդիոյի աղջիկներին, ամեն ինչը նոր էր, ինչը չեմ կարող ասել մեր տան պանրի մասին, Սոնջան։ Իհարկե, Սոն, բոլորս գիտենք, որ կա բորբոսնած պանիր, որը ուտում են, բայց երբ որ բորբոսը ավելի մեծ է, քան պանիրը, պանրից մեծ է բորբոսը, այդքան էլ համով չի։ Ամեն դեպքում դուք չեկավ մեր տան միակ ուտելիքը, Սոն ջան։ Դե ինչ, մենք ճանապարհեցինք 2020 թվականը, ժամանակն է եկել ճանապարհել նաև Սոնա Եսայան ձեր ստուդիոյի, Սոն ջան, գնացեք այս տոնածառները, բան, հավաքեք նորմալ, սկսենք, կարաս նենց այս մի երկու բարկանում ես ենք անել, դանը։ Okay. Նա դա տեսնում ենք, այս ամեն ինչը անհետանում է եւ վերադառնում ենք ճռ շոկ իհարկե շնորհակալություն այդ նոր Սոնային հոյակապ օրիգինալ սկզբի համար։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։